Ախալքալաքին Ալբանդյան փողոցի արհեստականորեն շուկայի վերածված հատվածում հեռացվում են վաճառասեղանները։ Փոխարենը միրգ, բանջարեղեն, կաթնամթերք և մսամթերք վաճառողներին առաջարկվում է բարենորոգված շուկայի ներսում մաքուր ու քաղաքագիր ձևով առևտուր կատարել, իսկ տվյալ հատվածի խանութների տերերին առաջարկվել է փողոցն ու մայթերն ազատել, ինչի արդյունքում հեշտացվել է երթևեկությունը թե հետիոտների և թե տրանսպորտային միջոցների համար։ Հուլիսի 24-ի առավոտվանից բոլոր վաճառողները տեղեկացվել են։ Հիշեցնենք, որ քաղաքապետարանի կողմից բարեկարգված են շուկայի 3 դարպասները, լրիվությամբ փոխվել է ջերմուղ կոյուղիների ցանցը, ամբողջ տարածքն ասֆալտապատված է, շուկան ունի հարմարավետ պահեսներ, ევրոչափանիշներին համապատասխան կաթնամթերքի և մսամթերքի վաճառասրահ, բարվոք վիճակում են վաճառասեղանները կտուրներով հանդերձ, շուկայում գործում են հարմարավետ այլ հավելյալ պայմաններ։ Ախալքալաքի ագրարային շուկան, ինչպես բոլորին է հայտնի, սպասարկում է ոչ միայն քաղաքի, այլև մունիցիպալիտետի 64 գյուղերի բնակչությանը, ինչպես նաև երկրի տարբեր տարածաշրջաններից թե վաճառողների և թե գնորդների, ինչու չէ նաև տասնյակ զբոսաշրջիկների։ Տեղափոխվել շուկայի ներսի տարածք և այնտեղ վաճառք իրականացնելու վերաբերյալ ոմանք դժգոհություն ու տարակուսանք արտահայտեցին, իսկ ոմանք էլ դրականորեն արտահայտվեցին ղեկավարության կողմից ընդունած որոշման մասին։ Հա, այսօրվան է նստեր, տանք ժամը 5-ին։ Ժամը 5-ին։ Հա։ Իս սաղուտ համար տեղ հերիք է։ Չէ, դե հերիք չեն, մաշինաներով ուր դես սաղ ժողովրդը, ուր դե հերիք տեն, մետրուկ ես տեղ կուտա։ Իսկ իստեղ որ կայն էիք կտուկ վճարեիք է։ Հա, վճարեինք է։ Ինչքան գումարգը վճարեիք։ 2 կուտայինք, չէ կպարը։ Որվա համար ամենօրը կուտայինք, հիմի քանի օրը չեն առնի։ Նոմար ուժե սաղ, 3 տարի հավաքեինք լավ։ 3 մետր կուտանք, մետր ու կեսին լարու կես, մետր ու կեսին ես ինչ կան աբրանք ունիմ, որ ինչ կան դիշարեմ այդ աբրանքը։ Նաս ես 4-5 մետր դե արնեմ, որ տասը լարի, ուր դիստամ տասը լարի։ Դե ինձ համար ինչ կան, ինձ համար վաբշե ես չեմ ուզեր տալ։ Իսկ ինձ հորը թաքսենք ավելի մակուր, ավելի հարմարավետ չէ։ Թող վաճառենք են այստեղ կուտանք չեքի փարան, այստեղ մնանք տալավեր։ Չտեմ ինչ ասեմ, շատ դժվարն ես մտնում, մետրուկ եստեղ կուտան, 5 կսին, ես չտեմ խաբարա չեմ տոչնի, չտեմ ա, այստեղ արդեն հարմարվել ենք, աբրանք թանելու տեղակսեն չունենք, չտեմ։ Իսկ իստեղ ում գվաճառեիք, դուք ինչ կան վաճառ կուտայիք, սենք բնակիչներն կուտայիք, դե բազարին աշխատողն կուտայիք, ինչ կան։ Բազարին 2 չեք թոփ կենեն, իսկ վերջին չեն թոփեն, չտեմ։ Եփ է ձեզ զգուշացուցած օրեր տակ։ Տորերկու, 2-ն դարձեք։ Իսկ ասենք թե եթե որ չականացեք, դուք ասենք ես ցեզի ճիշտ է թե չէ երթալը։ Ես չեմ գնա երթան, այերթալ կգնամ, ինչեր մետրուկ ես տեղը, ես ուրիշ փարով արեմ դուր կենեմ, այնքան որ պարտ կունի, 1000% պարտ կունի, այնքան որ չտեմ վերիք փակի։ Ես ինչ չղ երթամ հոնկայինի, ես չտեմ ինչին։ Այստեղ որ շփարով կկայնի, դի աբրանքը բերեմ գա որ շփարատամ դի մարդունի, դի ինչ, ես երբ որ պրոդուկտի փարա չէ այնքան որ փչացած միրգ կտուն տանեմ, այդ կաննի։ Այսինքն ծեզի ատկանը հաջելի չեր, որ դուք կեր թաք, որ անդեղ էր թաք։ Չէ, ես չեմ գրնային, երբ որ սկլադը, ովշի սկլադը ես չիտեմ ում են, ինչ էիք են եմ, աբրանքս շարեմ դի, եթե չիտեմ ում են պատասխանուս եմ, աբրանքս վերցնեն դի վարա, ինչ վերցնեն դի, ես ինչ գիտնամ, ովշի սկլադը ես շարեմ դի, եթե ես իտիք չիտեմ, ովշի սկլադը են իմ աբրանքս տեղում, Եղնի դի թե չի ես օրստամ ծախելու։ Ասա մետա ժո սկոկա տավարամ ես, պա ետոմ ժո կակ պալոժեմ տուտա։ Там склад есть, еще все удобно. Склад неудобный был. Все места уже положишь, как сейчас уже не могу там положим. А ты не лучше. Да, здесь лучше. Не мешали? Не, не мешать не сделала, просто разница вот это была. А здесь большое место, где заняли, поэтому? Ага, машинам тоже они пометятся, не пускают. А машинам здесь останавливают, там тоже продаете. А складам еще не могу. 7-й год мы здесь работаем. Никто ничего нам не сказал. Мы работали как положено. Сейчас тоже пришли, говорит, давай туда заходите. Там полметра, 1 метр места дают. Куда мы, сколько машин, товар, сколько можем туда? Они сказали законно. И еще, что вы хотите, чтобы поменять? Что, что хотим, хотим, чтобы как был, так тоже пускай будет продаем. Там не поместимся никак. Им кажется, что шатчи, что поготайно арефтуры, тегапохин шуга. Որ ինչու համար ասենք, ինչու համար ասենք, ոչ մեքենաներ նորմալ, ոչ ժողովուրդը բդդին շուկա դեղափոխին, հանկիս նորմալ արևտուրը տենիս։ Իսկ ծամերը ինչ խնդիրներ կա, որ տեսնեիք։ Ծամերը այստեղ ժողովուրդը չեր գնալ, նորմալ անցնի միջանցքեն։ Ժողովուրդը քան կարեր գնա։ Անպայման։ Օրնակ այսօր փողոցը շատ ազատ էր, ես շատ ուրախ էի։
Аменачист пане, тега похен шуга, шуга мецнин, ардураганун хармарелли. Норма курс гене нор газади, башнане ро гертас куас ардурут кенес, пас пазар шат пездиге, то кахен дусане найнан. Го жаделено, лишко рахес хане. Ханен дус норма базаренин. Машно оптавигнере кухан гайнин курте ди гайнин. Мен картола данен кетелиз оптавой гайним захенге. Пас айс марта турке пере оптавой захе дурте ди гайни захе. Базар амбай, мы тих базар чека. Клиент на канат зирарди уден, таланди лена. Таланди лена. Меги зайнело вертанди, инчак ди бегутся лена. Ет ватсан хинки гахал хелак Багдановка, нордар нор ленда ганси кукане, тег инчак ди ару дуринен. Веворгене сахалгене, ай тих базар ди челен, данинди. Гоинча, хоспуков данин то базара. Маршрут канере гертан, амме мартин машнауни, нестин гертан. Ардургенен ханкис кукан. Инкан лав-лав дегаркар ур базарин. Истех чиллена. Инча кузен ер гореде сахт ускелесин. Гам ирарди уден. Инкан скесени уэси азад вивар ис пурце. Шан лавгали. Асне ут ешера уден. Машу лавкаси сахсад. Азад ешера ванслис. Пасис кишка вапе базарме ишка жоуде тегу чилли. Удет тега вови. Мисаги не сазбез тух. Тега бендрэн базар сакерет шоуте тега волин. Я сестегаци чим, я сестегаци мартим, казадим, пагенгим гордишчим. Я Аревдургене славче? Че, я савуре, пагма чим ар. Ինչպես արդեն նշեցինք, փողոցի Արևդուրը շուկայի ներսում տեղափոխումը ունի ընդամենը մի նպատակ. ապահովել հաճելի, բարձրորակ ու քաղաքագիշտ Արևդուր թե վաճառողների և թե գնորդների համար. Շուկայի տնօրենության կողմից մշակված է հստակ ծրագիր, մասնավորապես երկարաժամկետ վաճառողներին նպաստավոր պայմաններ տրամադրելու. Իսկ շուկայի բնականոն աշխատանքի և Արևդուրի պրոցեսի հսկման գործընթացում չկա որևէ հանգարող հանգամանք. Փողոցի իշխանու մարդկա կերգնակի շատ կերնակ տեղավոր է. Пайманер, если Мартка уже химнаган гани, тарине, его амисе, харц амсум асине хоске. Тиму мы гере, мен кирен хама бадастан договор г паймана гир газминг. Хоге дане банк не метсне, кукай хамара галазе вазара севаннире. Асин хамарин даге, вер хамар ну гузе, инке гани гер, инчкан вахто гузе, амисе ме его гусе, харц амсум асине хоске. Э Мартка асоре гене вагашика, парзо инке адоре гани, адоре гирт. Мы полотцем сах усум населенг, сах полотц усум населенг. Полотцека тасилие коки, верно, тасин халов мартикем. Миус полуре, ханут панери, неранк, деранк чен кашварге, деранк шуга ченка, деранк инс хануты мешгаменан, инс харады удашсум гемен. Атти цельнелов, кисин ко гарг нагишат кутехавор. Ис хоска берабе Хаскича, мистерия, ты не мне, а мне марту изен. Искишка, таратский женстер, Я не могу сказать, что я не могу сказать. Если я не могу сказать, что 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 я не могу сказать,